Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ու հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Հայ ժողովրդին դեմ իրականացվող նոր ցեղասպանություն երիտասարդության խոչընդոտ ներաշխոտ Հարությունյան։ Իսրայելի նոթուժը հարվածները հասուցած Բեյրութին կենտրոնական շրջանը։ Փակունչի կրնար մեզի հետ խոսիլ պահանջներու և հրամաններու լեզբով Եվրոպական խորհրդի խորհրդանական վեհաժողովի նախաքաղաք։ Freedom House-ը կոչ կնե հետաքննել փակմի ռազմական հանցագործությունները և պաշտպանել Արցախայության իրավունքները։ Փակուն Ստեփանակերտի մեջ սկսած է բնակելի շենքերը զանգվածային քանդումը Սերգեյ Շահվերդյան։ Ադանայի մեջ նագետները հայտնաբերած են Կիլիգյան թակավորության տարաշրջանը մնացած իրեր ու կտորներ։ Հայ ժողովրդի պատմության ընթացքում եղած են բազմաթիվ մարտահրավերներ, որոնք թույլատուցած են մեր գենսունակությունը։ Վերջին 10 տարիներուն ընթացքը կիրականացվին նոր տեսակի ցեղասպանություն, որը կսպառնա երիտասարդության ապագան։ Ասվոչ միայն ֆիզիկական քոյության վտանգը, այլ նաև սոցիալական, տնտեսական ու հոգեբանական խոչընդոտներ, որոնք կխանգարեն ամուսնության և ընտանի կազմելու հնարավորություններում։ Ֆինանսական դժվարությունները, բարձր գործազրկությունը և ցածր աշխատավարձները կստիպեն երիտասարդներին հետաձգել ամուսնությունը։ Սոցիալական և հոգեբանական ճնշումները, ինչպես նաև քաղաքական անկայունությունը խորապես կազդեն անոնց ապագային հանդեպ վստահության վրա։ Հայ ժողովրդին ապագան ամուր ընտանիքներու մեջ է։ Հետևաբար պետությունը և հասարակությունը պարտավոր են քայլեր ձեռնարկել ազգ ցեղասպան վտանգը կանխելու համար, աջակցելով երիտասարդներին ամուսնանալու և ընտանիք կազմելու հարցին շուրջ։ Իսրայելական ինքնաթիռները քննադատած են Բեյրութին կենտրոնը գտնվող Ռասադ Նափա շրջանը ռմբակոծության մասին Ռիանովստին հայտնած են ագանադեսները։ Հակառակորդի ինքնաթիռները հենց նոր երկու հարված են հասուցած Ռասադ Նափային շենքերը, ասած է գործակալության աղբյուրը։ 5-7-ի ավելի վաղ Ալ-Ջազիրան հայտնած է, որ իսրայելական փանակը գրակե փացած Տիփանանին մեջ մագին ժամանակավոր ուժերու խաղապահներու շտաբին տարածք գտնվող օբյեկտին վրա։ Արդյունքը երկու մարդ վիրավորված է։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի նախագահ Թեոդորոս Ռուսոպուլոս Ալֆանյուզին հեզրույցի մեջ նշած է, որ Եվրոպական խորհրդի խորհրդանական վեհաժողովի մեջ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ լռություն չկա և բազմիցս քննարկումներ են եղած այդ հարցին շուրջ։ Անդգծած է, ադրբեջանցիներն են փորձած ձգձգել քննարկումները և Եվրոպական խորհրդի խորհրդանական վեհաժողովը կշարունակի քննարկել Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղին հարցը։ Ռուսոպուլոս հայտնած է, որ ավելի քան 120 000 մարդ ստիպված է եղած լքել իրենց դուները ու գոչերած Ադրբեջանի քայլեր ձեռնարկել վեհաժողով վերադառնալու համար։ Այն նաև քննադատած է Ադրբեջանի կազմած ամոթին ցուցակը, որը ցարգել է 76 խորհրդականներու մուտքը երկիր ընդգծելով, որ այդ կհակասե վեհաժողովին ժողովրդավարական սկզբունքները։ Ռուսոպուլոս ավարտուցած է, որ վեհաժողովը կմնա հավատարի իր ժողովրդավարական սկզբունքները և չի ընդունել Ադրբեջանին պահանջները։ Freedom House-ը ուշադրություն գրավիրել է Արցախի մեջ էթնիկ հայերու նկատմամբ փակվի կողմին իրականացված խախտումներու վրա, որոնք տարիներու ընթացքը հանգեցուցած են բռնի տեղահանության։ Կազմակերպությունը կնշել է, որ ադրբեջանական պետության գործողությունները կհամապատասխանեն էթնիկ զտումներու չափանիշները, հիշեցնելով նախկին հրաֆլավիային դեպքերը։ Freedom House-ը փաստագրած է արդարադատական սպանություններ, խոշտանգումներ, կամայական ձերբակալություններ, սնունդի և թեղերու հասանելիության սահմանափակումներ, ինչպես նաև քաղաքացիական բնակչության նկատմամբ բռնություն և ռազմական հարձակումներ։ Հազգործողությունները կրնամորագրվել որպես հանցագործություններ միջազգային քրեական թատրոնի Ռոմի կանոնատրության համաձայն։ Կազմակերպությունը կոչ կնե ՄԱԿ-ին, ՀԱԿ-ին և միջազգային քրեական թատրոնին հետաքննելու պատասխանատվության ենթարկել մեղավորները։ ՀԱԿ մասնակից երկրները կոչ կարվի օգտագործել մոսկովյան մեխանիզմը Ադրբեջանի գործողությունների ենթարկելության համար, իսկ Բաքվի կառավարության ապահովել հայերու անվտանգ վերադարձը Արցախ։ Արցախին փոխադարձված տարածքներում մշակութային ժառանգության պահպանության պետական խորհրդի քարտուղար Սերգեյ Շահվերդյան հայտնած է, որ փակմին վարչակազմը սկսած է զանգվածային քանդումներ Ստեփանակերտի մեջ, հատկապես Թումանյան փողոցին եկայնքով։ Տարածքը, որը կներառի 19-20-րդ հարերու մասնավոր շինություններ, հողին է հավասարված, խախտելով հազարավոր ստեփական ծերերուն իրավունքները։ Շահվերդյան գոչեր Ստեփանակերտի փնակիչները պահանջել Հայաստանի իշխանությունները և միջազգային կազմակերպություններին քայլեր ձեռնարկել ապահովելու Արցախին փնակիչների վերադարձին և ստեփականության իրավունքները։ Աթանայի անարզաբահ հնագույն քաղաքի մեջ ընթացող հնագիտական պեղումներուն ընթաց հայտնաբերված են Կիլիգյան թագավորության ժամանակաշրջանը պատկանող արժեքավոր իրեր։ Թոցենտ Ֆաթի Խերհանը շած է, որ արգադվյալներով անոն կգարձեն, որ այդ Կիլիգյան թագավորության թարաշրջանը մնացած կարասներ են և այլ իրերը մնացած կտորներ են։
Անդգծած է, որ Նարզաբանկի լյուգի հայկական թագավորության ամենամեծ հնագույն քաղաքները մեկն է։ Վերջին երկու շաբաթներու ընթացք հայականացված աշխատանքներու արդյունքը հնագետները ստացած են շարք մետաղքիր կդածոներ։ Անտի քաղաքի կենտրոնը 820 մետր տարածք հայտնաբերված հետքերը ստամենայնի գաված են տաճարին կամ աշինություններու ավերակներու հետ, ասած է Էրհան։ Հոդվածի նշանակությունը կրնակատարվես ամնետիվին գայքը։ Այսօրվան համարյասքանը, մատցեք, պարյավ։